տեղումներին։ 2025 թվականի փետրվարի 19-ին Նիկոլ Փաշինյանը ուղերձով դիմեց Հայաստանի քաղաքացիներին, նշելով, որ անհրաժեշտ է փոխել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետության գործող Սահմանադրությունը պետք է փոփոխվի, փոփոխության ենթարկվի։ 18.4%-ը նշել է, որ պետք է որոշ դրույթներ փոփոխել Հայաստանի Հանրապետության գործող Սահմանադրության մեջ, 7.5%-ը նշել է Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է լիովին նոր Սահմանադրություն և Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը պետք է մնա անփոփոխ, նշել է 59.6%-ը։ 14.5%-ը դժվարացել է այս հարցի պատասխանը։ Այստեղ ինչն է հետաքրքիր, որ մենք նաև բերել ենք 2024 թվականի հունվարի տվյալները, երբ որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ դրա մասին խոսեց, օրակարգ բերեց այս հարցը։ Լավ չէ, նորից պրոբլեմներ ա տալի, ավելի լավ է ես անջատեմ և մենք այս խնդիրը չունենանք ընդհանրապես։ Մենք բերել ենք տվյալներ հունվար 24-ի, երբ որ 14%-ն էր ասում, որ պետք է որոշ դրույթներ փոփոխել, 13%-ը ասում էր, որ անհրաժեշտ է լիովին նոր Սահմանադրություն, և 34.2%-ը նշել էր, որ Սահմանադրությունը պետք չէ փոփոխել, պետք է մնա անփոփոխ, և 38%-ը նշել էր, որ դժվարանում է պատասխանել։ Ես իհարկե այդ սլայդերը ձեզ կտամ, իրականում պատկերը բավականին տարբերվում է, եթե նայենք նաև հուլիսի 24-ի իրականացած հարցումը, երբ որ Ալիևն էր բարձրաձայնել այդ խնդրի մասին, որ Հայաստանը պետք է փոփոխի այդ մեր Սահմանադրությունը, և այնտեղ պատկերը իհարկե ավելի ուրիշ էր, միայն 11%-ն էր նշել, որ պետք է որոշակի դրույթներ փոխել, և 3.3%-ն էր միայն նշել, որ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետությունը անհրաժեշտություն ունի նոր Սահմանադրության։ Ինչևիցե, պատկերը հիմա ավելի, այսպես կարող եմ ասել, զուլալվել է և միանշանակ կարող եմ ասել, որ մեծամասնությունը մեր քաղաքացիների դեմ է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը որոշակի փոփոխությունների ենթարկվի։ Так, եթե հետո պետք կլինի, ես կթերթեմ սլայդերը, դուք կտեսնեք, էլի, հա, բանով։